ու տիրակալը տաղանդավոր դերասանն է։ Բարի երեկո։ Այսօր սիրով հյուրընկալ ենք տաղանդավոր սիրված դերասանուհի Լեյլա Թադևոսյանին, ով իր ողջ էությամբ թատրոնի գաղափարախոսության ջահագիրներից է։ Լեյլա Թադևոսյան, Գյումրու Վարդան Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնի առաջատար դերասանուհիներից։ Ավարտելով Թատերական պետական ինստիտուտի դերասանական ֆակուլտետը և թատրոնին կից դրամատիկական ստուդիան, 1984 թվականից նա անդամագրվել է թատրոնի ստեղծագործական կոլեկտիվին և մոտ 2 տասնամյակ բազում դերեր կատարել. Անտիգոնե, Ավերված քաղաքի ակորդը, Հավատք, Երկու տիրոջ ծառան, Մոխրոտիկը և այլ ներկայացումներում։ Նկարահանվել է նաև մի շարք ֆիլմերում։ Իր կատակերգական դերերի շնորհիվ նա հայտնի է որպես ինքնատիպ տաղանդով հոշտված դերասանուհի։ Լեյլա Թադևոսյանը զգացմունքի, ներքին անկեղծ հույզերի դերասանուհի է։ Նա այսօր լայն ժողովրդականություն է վայելում և գեղեցկացնում է հայ բեմն իր տաղանդով ու արվեստի ինքնատիպ անկրկնելի տեսակով։ Նա դեռ շատ անելիք ունի բեմ արվեստի դժվարին ճանապարհին և համոզված են, որ կանի։ Ահա այսպես է Լեյլա Թադևոսյանի մասին արտահայտվել Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ թատերագետ Ռազմիկ Մադոյանը։ Լեյլա Թադևոսյանն այսօր ապրում և ստեղծագործում է Լոս Անջելեսում և իր ունակություններն օգտագործում է հայ հանդիսատեսի մեջ բարի ու գեղեցիկ ավանդույթներն ու զգացմունքները վառ պահելու համար։ Բարի երեկո, ուրախ եմ ձեզ ողջունելու մեր տաղավարում։ Շնորհակալ եմ, բարի երեկո։ Կուզեի սկսել այսպիսի մի հարցից, ով է Լեյլա Թադևոսյանը Լեյլա Թադևոսյանի բնութագրմամբ։ Շատ դժվար է, երբ որ մարդը ինքը իրեն որոշումը ստիպված է լինում բնութագրի, չէ՞։ Զուտ էության իմաստով։ Այո, ով է Լեյլա Թադևոսյանը։ Շատ սովորական մահկանացու, որի երազանքն է եղել դառնալ դերասանուհի, և շատ ուրախ եմ, որ իմ ամբողջ կյանքի ընթացքում իմ երազանքը կատարվել է և ես քայլել եմ որպես դերասանուհի, ապրել եմ որպես դերասանուհի։ Եվ շնորհակալ եմ Աստծուց, որ ինձ պարգևեց դերասանուհի դառնալու շնորհքը։ Այսինքն համարում եք ի վերուս տրված էր այդ շնորհը ձեզ և դուք կրտսրեցիք ու իրականացրեցիք։ Անպայման։ Լավ, իսկ որտեղից են սերում ձեր արմատները։ Ասեմ, հայրս հակում ուներ, սիրում էր դերասանական արվեստը և Գյումրիում ապրել են տեքստիլ… Գյումրիից եք դուք։ Հա, ես Գյումրիից եմ, ապրել են տեքստիլի թաղամասում, Մեհրի Մկրտչյանի հարևանությամբ, եղել են մանկության ընկերներ և տեքստիլագործների մշակույթի պալատում խաղացել են մանկական ներկայացումներ, միասին խաղացել են։ Հորիղբայրս լեզու գրականության մասնակետ էր, երևի արմատներս ավելի շատ գնացել է հորս… Դեպի արվեստը։ Հորս արմատների ուղղությամբ, հա, դեպի արվեստը։ Լավ, իսկ մանկությունից ուղեկցող մի հուշ, որը մինչ այսօր ձեր հետ է, ունեք այդպիսի մի հուշ։ Շատ, շատ, մանկությունը ինքը, ասում եմ, մենք բոլորս գալիս ենք մեր մանկությունից։ Այո, էքսուպերի։ Յա։ Իսկ այդ հուշը, որը կերտեց Լեյլա Թադևոսյանին, այսինքն մի գույն էր, մի երանգ էր, ինչ էր, որ այսօր դարձրեց Լեյլա Թադևոսյանին այն, ինչ որ կա։ Իմ մանկությունը անցել է շատ վառ գույների մեջ, շատ մաքուր, շատ ազնիվ մարդկանցով շրջապատված, Գյումրի և Գյումրու տեքստիլի թաղամաս… Կոլորիտը այսինքն արդեն թելադրում էր։ Ինքը արդեն թատրոն էր, մեր թաղամասում արդեն կարող էիր տեսնել մեծ արվեստ, արվեստ տարբեր գույներով, շատ հրաշալի գեղեցիկ թաղամաս էր, բարի ու պարզ մարդկանցով։ Այսինքն ավելորդ էլ կլինի ձեզ հարցնել, թե երբ է ծնուն դարել սերը դերասանական արվեստի նկատմամբ, քանի որ երևի թե հենց մանկուց ու այդ միջավայրից արդեն կանխորոշվեց, որ պիտի դառնաք դերասանուհի։ Ես հիշում եմ, երբ որ տալիս էին դպրոցում ստեղծագործական շարադրություն, ինչ ես երազում դառնալ, ես միշտ գրել եմ դերասանուհի։ Միշտ երազել եմ դառնալ դերասանուհի և հիշում եմ, երբ որ Վարդան Աճեմյանի թատրոնի շենքը կառուցում էին,
Ես դպրոցական էի, սովորում էի Գյումրի Լենինականի Ղուկաս Ղուկասյանի անվան համար 16-րդ միջնակարգ դպրոցում եւ միշտ գնում նստում էի այդ քարերին, որը թեր սարքված էր շենքը, քարերը լցված, սարքում էին շենքը, կառուցում էին ավելի ճիշտ, գնում նստում էի քարերի վրա եւ ասում էի իմ ապագա աշխատանքի վայրն են կառուցում։ Այդպես էլ եղավ։ Այո, այդպես էլ է։ Շենքն էլ կարծում եմ որպես մի հետաքրքիր կողտրիկյան գյուր միջև այսօր ուղեկցում է ձեզ, չէ՞։ Հա, իհարկե, իմ թատրոնի շենքի նկարը միշտ դրված է իմ կողքին, իմ սեղանին։ Կարոտում եմ շատ ու նայում եմ շենքին ու մտածում եմ, ինչ որ մի օր ես այս աստիճաններով բարձրացել եմ։ Ու նորից կբարձրանաք։ Աստվածով։ Եվ իսկ առաջին քայլերը թատրոնում ինչպիսին էին, այսինքն դպրոցից հետո ընդունվեցիք թատրական ինստիտուտ։ Ընդունվեցի թատերական ինստիտուտ, աշխատեցի թատրոնում որպես դերասանուհի եւ հետո ընդունվեցի Երևանում պետական արվեստի ինստիտուտ, այսինքն թատերական ինստիտուտ։ Իմ կուրսի ղեկավարն էր Կիմ Արզումանյանը, Մետաքսիա Սիմոնյանի ամուսինը, եւ աշակերտել եմ մեծ պրոֆեսորների մոտ, շատ ուրախ եմ, Լուիզա Սամվելյան, Ռազմիկ Մադոյան, Վահագն Մկրտչյան, Լևոն Հախվերդյան, Ռուբեն Հախվերդյանի հայրը։ Մի խոսքով, հրաշալի երանելի տարիներ էին։ Իսկ հաղթահարեցիք այդ ամենը, դարձաք դերասանուհի, եթե հիմա նորից ձեզ հնարավորություն տրվեր ընտրելու, նորից կընտրեիք դերասանուհու ուղին։ Անպայման։ Այսինքն չի ասթափեցրեց ձեզ այդ։ Չէ, չէ, երբ որ սիրում ես, դա ուրիշ բան է, երբ որ ի վերուս դա տրված, դա լրիվ ուրիշ բան է, ես միշտ ասում եմ, սիրում եմ երեխաներին եւ սերս մեծ ու հզոր է թատրոնի հանդեպ։ Ուրախ եմ։ Իսկ մարդկային որ որակներն է կարևորում դերասանի համար եւ որ որակները առհասարակ մարդու համար, դրանք նույնն են թե տարբեր են։ Ասեմ, մարդկային որ որակը դերասանի համար, լինել շատ սովորական, լինել շատ հասարակ, շատ սովորական, լինել նորմալ մարդ։ Այսինքն կյանքը բեմ չդարձնել, երբևէ չխաղալ կյանքում, երբևէ կյանքից վերցնել լիքը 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 բաներ ու հետո տալ կյանքին, պետք է կարողանաս տալ, շատ կարևոր է, պետք է բանն են ստալու։ Մարդկա խաղում է, ոչ մի բան չես զգում, պետք է վերցնես սրտից ու տաս նորից սրտին, երբ որ չես վերցնում սրտից, էլ ինչ տաս սրտին, նստում ես, նայում ես, ոչ մի բան չես զգում, չէ՞, իսկ խաղկա, որ նայում ես ամբողջ մարմնով, այդ մեկ սարում ես եւ ասում ես հրաշք կա, դու վայելում ես այդ դերասանի խաղը։ Իսկ մարդ առհասարակ մարդու համար որ որակներն է կարևորում մարդտեսակի համար։ Բարությունը դժվար բան է, գիտեք, մեկ-մեկ երբ որ քեզ չարություն են անում, չես կարողանում բարի մնալ, բայց հնարավոր է, հնարավոր է փորձելու բարագայում։ Բարությունը դժվար բան է, բայց շատ կարևոր է։ Լավ, Լեյլա, մեր իրականության մեջ կատակերկակ դերասանուհիները շատ չեն ու ասում են, որ շատ ավելի դժվար է մարդկանց ծիծաղեցնել, քան խաղալ դրամատիկ դերեր։ Համաձայն եք այս տեսակետի հետ ու ինչու ընտրեցիք հենց այդ ոճը թատրոնի։ Ասեմ, գիտեք, ես չընտրեցի, ինքը ինձ ընտրեց։ Հետաքրքիր է, երբեմն չեմ մտածել դառնալ կատակերգակ դերասան, այսինքն կոմեդիայի մեջ ինձ չեմ պատկերացրել, որովհետև ավելի շատ սիրել եմ խաղալ դրամատիկ դերեր, շատ եմ սիրել։ Այն երազանքն է եղել Անուշ խաղալ, այդպես էլ չխաղացի, մեծացա Անուշ խաղալու համար, հիմա մեծ եմ բավականին։ Եվ Գյումրիում Հովհաննես Հովհաննեսյան եւ Արթուր Հակոբյան, իմ տաղանդավոր ընկերները, սկսեցին մանրապատումներ խաղալ։ Ես հիշում եմ, շատ հետո շատ տխուր տարիներ էին, երկրաշարժից առաջ էր իհարկե իրենց խաղը, եւ ցնցեցին ամբողջ մի ժողովրդի, որովհետեւ ամեն ինչ արվում էր արվեստով։ Ուղղակի չէր արվում ծիծաղեցնելու համար կարմիր։ Եթե ուզում ես ծիծաղեցնելու համար, այնքան լուրջ պետք է լինես։ Շատերին թվում է, թե երբ որ ասենք ջրի կանում են, դա է, ոչ, ծիծաղեցնելու համար ինքան լուրջ պետք է լինես, որովհետև երբ որ նայում ես Չապլինին, լացդ գալիս է, ինքը արցունքը աչքերին խաղում է, բայց դու ծիծաղում ես, այդ դա է արվեստը։ Կոմեդիան ինքը
շատ լուրջ բան է։ Ավելի դժվար է, քան դրամատիկ։ Դժվար արվեստը, ընդհանրապես լավ բան անելը դժվար է։ Ահա, ու այդպես անցակ այդ ուղով նաև կատակերգակ դերասանության ճանապարհը։ Հա, և հրավիրեցին ինձ Արտուր Հակոբյան և Հովհաննեսը Հովհաննեսյան խաղալու, և ես խաղացի ու դարձանք խաղընկերներ։ Ու դարձակ սիրելի, սիրելի ժողովրդի կողմից այդ տարիներին։ Հա, սիրելի, այո, դարձանք ժողովրդի կողմից սիրելի սիրված դերասաններ։ Ու իսկ հենց այդ կատակերգակ դերասանուհու ճանապարհը հաղթահարելու մեջ արդյոք գյումրեցի լինելու փաստը ինչքանով ձեզ օգնեց։ Այսինքն այդ ներքին սրամտությունը, կյանքով լի լինելը գյումրեցիներին է հատուկ ու կարծում եմ հենց այդտեղ ձեզ շատ օգնած պիտի որ լինի։ Գիտեք, գյումրեցիներ անպայման հումորով են, շատ սրամիտ են, շատ արագ են մտածում և զարմանալի է ամեն երրորդ գյումրեցի ոնց որ քայլող թատրոն լինի։ Հա, այսինքն հենց կերպարներն էլ կարելի է վերցնել ամեն գյումրեցի։ Կերպարները հենց վերցրեցինք ժողովրդից, այո։ Երևի դրա համար էլ հենց հաջողեցիք։ Հա։ Լավ, անցնենք կյանքի մի շրջադարձային փուլի, Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Ինչպես եղավ, որ հաստատվեցիք այստեղ և դժվար չէր արդյոք արդեն կայացած դերասանուհու համար գալ մի երկիր, որտեղ չգիտես ինչ է սպասվում ու սկսել ամեն ինչ նորից։ Շատ դժվար էր, իհարկե։ Կարոտը սպանում է, խաղթում է կարոտը։ Դու այնքան ուժեղ մարդ պետք է լինես, որ կարողանաս ստեղծել և հայրենիքում քոնը, և այստեղ քոնը, և կարողանաս կապը չկորցնել, այն տեսակ կյանքով ապրել, որ երբ որ ուզենաս լինես հայրենիքում, լինես հայրենիքում։ Նաև մոռացված չլինես հայրենիքում։ Եվ մոռացված չլինես, և ինձ պահեց այստեղ այն փաստը, որ այստեղ հայ ժողովուրդը շատ էին և սիրում էին մեզ և ծապահարում էին մեզ, այստեղ էլ ունեցա շատ լավ ընկերներ, այստեղ էլ հանդիպեցի շատ լավ մարդկանց։ Այսինքն հանդիսատեսի սիրտը այստեղ էլ գրավեցի։ Այստեղ էլ ունեցա իմ հանդիսատեսը, հա։ Իսկ անցյալն ու ներկան ձեր մեջ երբևէ բախվում են։ Շատ։ Եվ այդ բախումից ինչն է ծնվում։ Միշտ ապրում եմ անցյալով, չգիտես թե ինչի, միշտ հետ նայելով եմ ապրում, դրա համար երևի ներկան լավ չի կառուցվում, տխուր նոտակա ներկայի մեջ, որովհետև ես միշտ շուռ եկած եմ ապրում, հետ նայելով, ապրում ենք անցյալով, որովհետև անցյալ ենքան բուրն ա եղել, ենքան ջերմ ա եղել, ենքան լիքը, ծիծաղով, ծապերով, ուրիշ ա եղել անցյալը, չես համեմատի, ներկան եւ ապագայում, որովհետև մեր հայրենիքը այսօր տխուր վիճակում ա, այն ժամանակ երբ որ մեր անցյալն էր հետ ենք նայում, ուրախ էր պայծառ էր, ամեն ինչ լավ էր, մաքուր էր, ճիշտ էր, իհարկե ոչ ճիշտ տխուր բաներ կային, գորշ գույները միշտ ամեն տեղ բոլոր ժամանակներում եղել են, բայց ուղղակի հիմա մի քիչ շատ են եկել են ու չեն գնում։ Համաձայն եմ։ Իսկ գիտեմ նաև, որ ձեր երկու զավակներն էլ թատրոնում են, այսինքն պահ ա եղել, երբ ընտանիքով եք բեմ բարձրացել, կուզեի մի քիչ խոսեք նաև այդ ընտանեկան սերնդեսերունդ փոխանցվող մասնագիտության մասին։ Զարմանալի բան է, թատրոնը իմ մեջ այնքան շատ ա եղել, սերս թատրոնի հանդեպ, որ միշտ ասում էի, եթե ես 10 երեխա էլ ունենամ, բոլորը դերասաններ են դառնալու։ Եվ իմ տղան մասնակցում էր մեր ներկայացումներում, ավերված քաղաքի մեղեդին Ալբերտ Մկրտչյան, մեր տաղանդավոր Ալբերտ Մկրտչյանը, որին շատ-շատ կարոտել եմ, երանելի ժամանակներ ապրեցինք, իմ տղան խաղում էր ավերված քաղաքի մեղեդին ներկայացման մեջ, խաղում էր հավատք ներկայացման մեջ, երբ որ բեմադրեց Ալբերտ Մկրտչյան, իմ տղան խաղում էր Տրտատ Արկայի Մանկությունը հրաշալի խաղաց, և շատ-շատ ներկայացումներ, իսկ աղջիկս Խորեն Աբրամյանի ժամանակ Կորադու ներկայացումներ բեմադրում, Կորադուի ժամանակ աղջիկս խաղում էր փոքրիկ Ադա, նստում էր Խորեն Աբրամյանի ծնկին և սկսում էր աղոտ կանել, աղոտում էր և սկսում էր լացել, մի օր Խորեն Աբրամյանը հարցրեց, Մարամիկ ջան, ինչի համար ես լացում, ինչ ես զգում, ասեց Խորեն պապկենիչ,
մեզ տխուր կխոսի սիրտս գլեցի։ Ու այդտեղից էլ հարթվես նրանց ուղին դեպի։ Յա, դեպի թատրոն, սերը դեպի թատրոն, եւ այստեղ Ամերիկայում, այո, դեպի կինո։ Ինքը ամերիկյան շուկայում է, շատ ֆիլմերում է զբաղվել։ Տեսնենք առաջացած, տեսնենք հետո ինչ կլինի։ Հաջողություններ։ Շնորհակալ եմ։ Իսկ ինչպիսին է ձեր վերաբերմունքը սերիալների նկատմամբ առհասարակ եւ ինչ եք կարծում դերասանին ինչ է տալիս սերիալում նկարահանվելը։ Ասեմ։ Ես չեմ ուզում վատաբանեմ ոչ մեկին, որովհետեւ մարդիկ գործ են անում, տանջվում են եւ այս Անդրովկյանոսյան հեռավոր ափերում հայերը գործ են անում, ուզում են արվեստի գործ ստեղծել, որը շատ դժվար է, ասեմ, արվեստի մեծ գործ ստեղծելու համար նախ պետք է ունենաս մեծ գումար։ Դրա համար պետք է, որ օգնեն, ասենք, ովքեր կայացել են, ովքեր կարող են, այո, սատարկաններ օգնեն։ Իսկ ասենք հիմա արվում է գործ, որ ասենք պետք է այնտեղ լավ սցենար գրվի, լավ ռեժիսոր, մեծ տաղանդավոր ռեժիսոր է պետք, մեծ կոմպոզիտոր է պետք, մեծ դերասաններ են պետք։ Այսինքն լավ բան ստանալու համար պետք է մոռանաս Լոս Անջելեսյան քո աշխատանքը, որ աշխատում ես եւ տանվարձ պիտի տաս, պետք է դա մոռանաս եւ նվիրվես արվեստին։ Եթե ուզում ես արվեստի մեծ գործ անել, պետք է միայն արվեստին նվիրվես, ուրիշ ոչ մի գործ չպետք է անես, որովհետև արվեստում հաղթելու համար պետք է քրտնաջան աշխատես, պետք է տարապես։ Դերասանությունը դա ոնց են մարդիկ դաշնամուր նվագում կամ ջութակ նվագում։ Մասնագետ ասում է սխալը։ Այդպես դերասանությունն է, եթե դերասանը խոսում է, տեքստը կարդում եւ անգիր անում, դա դեռ դերասանություն չի։ Շատ դժվար բան է դերասանությունը, հավոր բարդ, աշխարհի ամենադաժան… Այսինքն նախ ներքին ապրում է, հետո նոր կարծում եմ տեքստի արտաբերում։ Ու դժվար մասնագիտությունն է, այո։ Եվ ես կուզենայի, որ մեր մեծահարուստները, մեր կարող հայերը սատար կանգնեին հայ թատրոնին, հայ կինոին, ինչու՞ չէ, հայ դերասանին, որ այսօր այս Անդրովկյանոսյան հեռավոր ափերում, այս Լոս Անջելեսում, նաև մեր Երևանում ստեղծեն հայրը իրենց թատրոնը, կինոն չէ, որ ազգը պահողը, գիրն է, քաղաքականությունը, թատրոնը, կինոն, մշակույթը։ Եթե ինքը հրաշալի վիճակում է, ուրեմն մեր ազգը ապրում է, հրաշալի վիճակում է։ Ես չափանիշա, ինչ եւ վիճակում է երկրի մշակույթը, արդեն կարելի է պատկերացում կազմել ինչ վիճակում է երկիրը։ Լավ, իսկ այստեղ հայկական Թուրքի հայկական համայնքի մասին ինչ կասեք, ինչպիսի պատկերացում ունեք, ինչպիսի տպավորություն եք ու ինչպիսին է հանդիսատեսը այստեղ Լոս Անջելեսում։ Ասեմ, մեր ժողովուրդը այստեղ նախ կարոտի հիվանդ է։ Մենք միշտ ասում ենք կարոտ, այդ միշտ կարծում եմ կարոտը ամենտեղ ու ամենուր ու մենք ասում ենք միշտ ուղեկցել է։ Այո, մենք բնավորության տեսակ է։ Մենք ասում ենք կարոտ ու անցնում ենք մի քիչ, ասում ենք, ինչ որ շատ, մի բան որ շատ էս ասում, ոնց որ իմաստազերկվի, չէ, բայց այն ինչ որ տանջում է հոգիդ, ցավ էս ապրում, մարմինը ծավում է, դու ծարավ ես զգում, դա երևի կարոտը մի քիչ, քիչ է, կարոտից ավելի հետաքրքիր բառ կարելի է հորինել։ Այստեղի համայնքի վիճակը ներկայացնելու համար։ Ինքը, այո, մեր ժողովուրդը ասեմ աշխատող, ստեղծող, ստեղծագործող էստեղ էլ Ամերիկայի Միացյալ Նահանգներում հայը աշխատում է, տարապում է, տանջվում է, որ այնտեղ Հայաստանում պահի օգնի հարազատին։ Մենք հրաշալի ժողովուրդ ենք։ Բայց նաև այստեղ համայնքը պահելու խնդիրը կա, բացի այնտեղ ժողովրդին պահելու ու տեսակը չկորցնելու։ Տեսակը չկորցնելու, այո, գիտեք, դրա մասին, գիտեք, ասեմ Սատենիկ, ինձ թվում է, ինչ որ կյանքում լինում է, կատարվում է, ամեն ինչի համար ստեղծված մարդիկ կան, չէ՞։ Կարելի է ստեղծել մի հատ խումբ, որը մտածի համայնքի, որ համայնքի իր դեմքը, իր հայկականությունը պահի, որ ոչ մի բան չկորի, չկործնեն։ Նաև ամեն մեկը իր վրա պիտի աշխատի, բացի խումբ աշխատելուց։ Լավ, կուզեի խոսել նաև մի նախագծից, կարծեմ նկարվեցիք ամերիկյան մի ֆիլմում, որը բազում հաջողություններ ունեցավ։ Կուզեի խոսենք նաև այդ ֆիլմի մասին, մի քանի բառով ներկայացնեք։ Ով հրավիրեց ձեզ, ինչ ֆիլմեր, որտեղ նկարվեց եւ ինչ մրցանակների արժանացավ։ Հա, եկան էստեղ ամերիկացիներ էին, եւ իրենց հետներ ռուս Մոսֆիլմում աշխատող ռեժիսոր էր։
ադի շնարեցին։ Եվ հետո գնացին, ես մտածեցի, թե երևի հերթական ինչ-որ բան էր, կանչեցին, գնացի, տեսան, կամ կհավանեն, կամ չեն հավանի։ Հետո զանգեցին, պարզվեց, որ հավանել են, եւ ես գնացի Նյու Յորք, նկարվեցի ամերիկյան ֆիլմում, Welcome Home, Բարի գալուստ տուն։ Շատ էմիգրանտների կյանքներ ներկայացնում։ Էմիգրանտների, ինտերնաշնալ ֆիլմեր, տարբեր ազգերի, այո, Նյու Յորքում ես ներկայացրեցի հայ ընտանիքի մորը։ Որպես հավաքական կերպար հայ կնոջը։ Որպես հայ կնոջ հավաքական կերպար, եւ ամուսինս խաղում էր հրեա, ամերիկացի հրեա էր ինքը, այնքան հայի նման էր։ Ես իր, մենք չկարողացանք շփվել իրար հետ, բայց խաղացինք իրար, այդ հետաքրքիր էր։ Միևնույն լեզվով չկարողացանք խոսել, բայց շատ լավ անցավ, եւ ֆիլմը շահեց 11 մրցանակ։ Եվ ֆիլմի աֆիշան իմ նկարով էր, որովհետև շատ էին հավանել ինձ։ Հայ կնոջ կերպարը։ Հայ, հա, եւ ինչ է պետք դերասանին, որ հավանեն, որ ինքը այն գործը անի, որ դուր գա, այն որ նոր ասեցի սրտից վերցնես ու 10 սրտին ժողովրդից վերցնես ու 10 իրեն։ Դժվար բան է, բայց շատ կարևոր բան է։ Հա, նաև կարծում եմ ֆիլմում անկեղծ եղաք ձեր այդ կարոտով, ձեր սպասումով հայրենիքին, դրա համար էլ հաջողվել է։ Այնքան նման էր, հա, այնքան նման էր իմ կյանքին, հա։ Լավ, իսկ ինչ եք կարծում արվեստագետին, ինչի է տրվում այդ առաքելությունը։ Այսինքն, որովե արվեստագետ կարծում պատահական չի ընդրվում դառնալու համար այն ինչ կա։ Ինչի է տրվում այդ առաքելությունը։ Էլի, էլի ասեմ, Սատենիկ ջան, օրը Սևակին հիշեցի մեր հանճարեղ պարոն Սևակին, ասում է, թուղթ մրոտելը դա դեռ չի նշանակում գրել։ Այո, գրելը դա ի վերուստ պետք է տրվի։ Արվեստի մասին խոսելն էլ դեռ չի նշանակում արվեստագետ լինել։ Ապրես, եթե ասում է, մի երկու բանաստեղծություն ոտանավոր են գրել, որ հանգը իրար բռնում է, դա դեռ չի նշանակում, որ իրենք բանաստեղծություն են գրել։ Եթե նկարվել են եւ էկրանում երևում են, դա դեռ չի նշանակում, որ իրենք դերասան են։ Եվ ավելի մի բարձր, ավելի մի քայլ կա, որին պիտի Վարան Փապազյանն ասում է ամեն սև օթելո չի։ Եվ Հովհանես Շիրազին էլ հիշեցի, որ ասում է, տեսնում է մի գրողի եւ ասում է՝ բարև, հանճարեղ մարդ։ Գրողը նեղանում է, ասում են, չես ձեռ առնում։ Ասում է, բայց ինչի՞ եմ ձեռ առնում։ Գրողը պետք է երկու անուն ունի, կամ անտաղանդ, կամ տաղանդավոր։ Հիմա ես քեզ ասեի անտաղանդ պլի նեղանայր, ասեցի հանճարեղ։ Հիմա, այո, պետք է լինես վերևներում, կամ չլինես։ Այսինքն նաև ինչ-որ տարբերակով պիտի մտածողության տեսակը տարբերվի, որպեսզի կարողանաս քո հետևից տանես մարդկանց։ Գիտես, արվեստում գոյություն ունի, ոնց որ ֆիզիկայում գոյություն ունի, երման կրիտիկական ջերմաստիճան։ Երկը տեղի չի ունենա, եթե ջերմաստիճանը պահանջվածից մի քիչ ավել է, երկը տեղի չի ունենա, եթե պահանջվածից մի քիչ ցածր է, պետք է 10-ին խփես, պետք է տեղին լինի, չափի մեջ պիտի լինես, պիտի իմանաս որն է այդ չափը։ Շատ կարևոր է դա։ Հենց գյումրեցի լինելը, կարծում եմ, նաև այդ հարցում ազես օգտակար է։ Գյումրեցի լինելը։ Ինչքանով է օգնել այս ամեն ինչի մեջ ճիշտ տեղը գտնելու։ Գյումրեցի լինելը ինձ շատ-շատ է օգնել, բայց ասեմ, հայ լինելը շատ է օգնել ինձ, որովհետև մենք հայրս, իհարկե, գյումրեցիները հումորով են, հումորով են, շատ, մի խոսքով նոր ասեցի, քայլող թատրոն են, հետաքրքիր է իրենց հետ, բայց իհարկե երկրաշարժից հետո տխրեց Գյումրին եւ գյումրեցին տխրեց, բայց հայ լինելը ինձ շատ օգնեց, որովհետեւ հայերը շատ զգացմունքային են, շատ տաք են, տակայրուն են, շատ խոր են, ես լավ հայերին շատ եմ սիրում, որովհետեւ լավ հայերը կարող են աշխարհը գրավել, այդպես։ Լավ, գիտեմ նաեւ, որ ստեղծագործում եք, նաև ասմունքում եք, իսկ ստեղծագործելու ձիրքը այստեղ սկսվեց, թե Հայաստանում էլ դեռ գրում էիք։ Չէ, Հայաստանում դեռ գրում էի։ Հա, այսինքն կարոտից ծնված չի։ Չէ, ես կարոտից ծնված շատ երկեր ունեմ, բայց ստեղծագործել Հայաստանից։
Երրորդ չորրորդ դասարան էի, գրում էի։ Մի հատ գործ ունեմ, 8-րդ դասարանում եմ գրել, տոյս իմ առաջին ստացված բանաստեղծությունն է։ Շատ-շատ ունեմ ստացվածի։ Բայց դա իմ պատանի տարիների, պատանեկան տարիների ստացված բանաստեղծությունն էր, ասեմ։ Ու հիշում եք մինչ այսօր։ Հիշում եմ, ասեմ։ Կարելի է, եթե կարելի է։ Ինչ երազեմ արդյոք աշխարհում, որ դառնա իրական երազս, ում պատմեմ տխրությունը հոգուս, որ խոսեմ, հասկանա ասածս, աշուն է դարձել երազս, աշնան մի տերև չորացած, վաղուց է քամին պոկել երազս, ու նետել մայթերին փոշոտված, իսկ մարդիկ չեն էլ նկատում մայթերին ընկածի երազս, քամին էլ շշնջում է ուշը, և քշում տանում է երազս։ Այսինքն դուք դա գրել եք ընդհանրապես դեռահասության տարեկան։ Հա, հետաքրքիր է։ Շնորհակալ եմ։ Լավ, եւ հաղորդման վերջում կուզենայի մեր հաղորդման 3 հարց տալ, որը տալիս ենք մեր բոլոր հյուրերին։ Որն է հաջողության հասնելու ձեր բանաձևը։ Գիտես, Սատենիկ ջան, այդ բանաձևի վրա արդեն ինչքան ժամանակ է տանջվում եմ։ Երբ որ մի բանաձև են գտնում ֆիզիկները, գիտնականները, երջանկությունից մեռնում են, որ գտան բանաձևը։ Հիմա ես այդ բանաձևը չեմ գտնում, ուզում եմ գտնեմ, այնքան եմ ուզում։ Մի տեսակ, չգիտեմ, տխուր նոտա է իջել իմ երազների վրա։ Հուսով ենք, որ շուտով ստեղծագործական բուրոն ընթացքը կծրի է տխուրնական։ Դաստված, կարծում սպասում։ Կարծում թատրոնն ու կինոն է ձեզ պակասում։ Անպայման, ես սպասում եմ դրան, Սատենիկ ջան, և ասեմ, այնքան շնորհակալ եմ քեզանից, քեզ, Սատենիկ, շատ, ոնց ասեմ, շատ եմ գնահատում քո հայ տեսակը, քո կին տեսակը, հրաշալի տեսակ ունես։ Շնորհակալ եմ իսկական հայրի ես եւ շնորհակալ եմ հրավերքի համար։ Ես էլ եմ շատ շնորհակալ, իսկ ունեք սկզբունք, որով առաջնորդվում եք կյանքում։ Այո, միշտ առաջ։ Ինչ լինի, ինչ պայմաններում, միայն առաջ, ոչ մի քայլ հետ, թեկուս հետ գնալուց ավելի հանգիստ լինեք, երբեք հետ չգնաք, միայն առաջ։ Այո, իսկ որն է սփյուռքում հայ մնալու գաղտնիքը։ Սփյուռքում հայ մնալու գաղտնիքը։ Ինձ որ շատ պիտի սիրես քո Արյունը։ Այսինքն պիտի նախ զգաս այդ Արյունը, որ հետո կարողանաս սիրել։ Այն, որ ինքդ քեզ շատ պետք ա սիրես, այն, որ ինքդ քեզ քո պապերին, քո զավակներին, չէ՞ որ քո զավակները քո կյանքն են, քո աստվածներն են, և քո զավակների մեջ հայի Արյունը։ Հայ լինելը շատ դժվար բան է, հայ մնալը առավել ևս դժվար բան է, և հավատացեք, ժողովուրդ, հավատացեք, աշխարհի հանճարեղ ազգություններից մեկի կարողն է, ամենահանճարեղներից մեկը հայնը։ Գնահատենք մեր հայ լինելը ամեն բարագայում։ Եվ ձեր խոսքը սփյուռքում ապրող երիտասարդ սերնդին, ովքեր նոր են կյանք մտնում, և մարդկանց երիտասարդներին, ովքեր հայրենիքից եկել են այստեղ ու ինչ-որ ճանապարհ պիտի հարթեն, ինչ խորհուրդ կտաք որպես մարդ, ով հարթել է իր ճանապարհը։ Ես խորհուրդ եմ տալիս մեր երիտասարդ սերնդին, ճանաչեն, թե ովքեր են իրենք, ճանաչեն հային, ճանաչեն իրենց հայրենիքը, ճանաչեն իրենց լեզուն, իրենց պատմությունը անպայման շատ կարևոր է, շատ կարևոր է, եթե ճանաչեն, կարդան և իմանան, Տեր իմ Աստված շատ կսիրեն և հայրենիքը և հային, և չեն կարող, արդեն ուզեն, չուզեն, պետք է հայ մնան, որտև մենք իսկապես շատ հզոր պատմություն ունենք, շատ հզոր կենսագրություն ունենք, և շատ-շատ հանճարներ ու գիտնականներ ենք տվել աշխարհին։ Շնորհակալ եմ լավ խորհրդի համար ու հոսով եմ, որ հետևորդներ կլինեն խորհրդին։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ զրույցի համար։ Աշխարհը մի վիթխարի թատրոն է, որտեղ միևնույն ողբերգությունը խաղացում է տարբեր անվանումներով։ Վոլտերի այս տողերով էլ ուզում եմ ձեզ մաղթել խաղաղ երեկո։